առաջացնող հարցեր։ Հայտնի է, որ Ռուսաստանի Դաշնության իշխանությունները ոչ միանշանակ են ընկալում Հայաստանի Հանրապետությունում գործող ռուսական կապիտալով ընկերությունների շուրջ կատարվող իրավական գործընթացները։ Երբ կլինի որևէ հստակություն Ռուսաստանի Դաշնությունից մատակարարվող գազի գնի շուրջ, որ փուլում են բանակցությունները։ Գազի գնի շուրջ, գիտեք, որ Գազպրոմ Արմենիա ընկերությունը հայտ է ներկայացրել հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին, հանձնաժողովը կքննարկի մեր քաղաքական խորհրդակցությունները այդ թեմայով շարունակվում են։ Այս պահին որևէ կոնկրետ բան ասել չեմ կարող ցավոք սրտի, բայց պիտի արձանագրենք, որ նաև նավթամտեր էներգակիրների շուկաների փլուզման պայմաններում և նավթի գների անկման և փլուզման պայմաններում մենք կարող ենք ակնկալել Հայաստանի ռազմավարական գործընկեր Ռուսաստանից, որ հիմա գազի գնի բարձացման մասին խոսելը լավագույն ժամանակաշրջանը չէ, մանավանդ կորոնավիրուսի ճգնաժամը և նրա բերած սոցիալական խնդիրները հաշվի առնելով մենք կշարունակենք աշխատել մեր գործընկերների հետ։ Ինչ վերաբերում է ռուսական կապիտալով ընկերությունների հետ կապված իրավիճակներին, ես այդ թեման ամենայն մանրամասնությամբ և բաց քննարկել եմ Ռուսաստանի Դաշնության իմ գործընկերոջ, Ռուսաստանի նախագահի հետ, և մենք այդ թեմայով ձեռք ենք բերել շատ հստակ պայմանավորվածություններ, և մնում է, որ ի կատարած ենք, իրականացնենք այդ պայմանավորվածությունները, որը հաշվի կառնի մեր երկրների և մեր երկրների հարաբերությունների շահերը։ Ինչ վերաբերվում է խութերին և հարցերին, մենք ունենք շատ հարուստ օրակարգ մեր հարաբերություններում, և մենք այդ հարաբերությունների օրակարգի հարցերը լուծելով գնում ենք առաջ և համոզված ենք, որ լուծելով կգնանք առաջ։ Որը ինչ տարբերակով կլուծենք, մի հարցը կլուծվի ամենա հնարավոր, ամենա լավ տարբերակով, մի հարցը կլուծվի կոմպրոմիսային տարբերակով, երրորդ հարց, այսինք բոլոր դեպքերում էլ պետք է լինեն կոմպրոմիսներ, բարեկամական, դաշնակցային կոմպրոմիսներ և փոխմբռնում։ Դա ամենակարևորն է և ես համոզված եմ, որ կլինի։